Iisus Hristosianul bolori germorem bochchunumem. Iroc amna geranli tege chishmait Hristosianeri samar asotune. Aisur shat martik tarber banerov zbaghvatsen. Mechu poker. Anhetet banerov. Bas menk David takavori pes urakhenk vor tiroshtan mech en gtnuvum. Irapes David ասեց, ես ուրախ եղա, երբ որ ինձ ասացին, թե Տիրոջ տունը գնանք. Տեր առատապես օրհնե բոլորիդ, որ այսօր սիրահոժար կամավոր եկել եք Տիրոջ տունը. Աստված սեր է, փառք Տիրոջը. Եվ իրոք գերագույն բանը աշխարհի մեջ, ինչպես վերջին երգում երգվեց, փառաբանվեց եղբայրներիս կողմից Տիրոջ անունը, գերագույն բանը սերն է, որտեպ Աստված սեր է. Եվ պիտի միշտ հիշենք, Քրիստոնյայի կյանքի գլխավոր շարժի ճյուժը կամ մոտորը ռուսերեն ասեմ, ոմանք շարժիչ կարող չիմանան, աստոսերն է։ Եթե կյանքիդ մեջ աստոսերը չկա, ուրեմն ոչինչ չկա։ Օսարակալը շատ հիանալի ասում առաջի կորինթացիների 13-րդ գլխի մեջ, վստահում եմ շատերը շատ անգամներ կարդացել եք, եթե սեր չունեմ, ոչինչ չեմ, մեկ մտքով կարդացած։ Աստուք ընդանի խոսքից այսօր Տերը դրել է ընդամենը երկու համար, որ պիտի ընթերցենք միասնաբար, ովքեր կուզեն հետևել ընթերցանությանը, Հովհաննեսի ավետարան 13-րդ գլուխ 34-35 համարներ. Նոր պատվիրան եմ տալիս ձեզ, որ դուք միմյանց սիրեք, ինչպես ես ձեզ սիրեցի, դուք էլ նույնպես միմյանց սիրեք, սրանով բոլոր մարդիկ պիտի իմանան, թե դուք իմ աշակերտներն եք, եթե դուք իրար համար կամ իրար վրա սեր ունենաք, ամեն։ Այսօրվա մեր խորհրդարանն է կաթացած երկու համարների հիման վրա, Տերը սրտից դրել է, այն է, ջանք անենք բոլոր մարդկանց և Աստծուն սիրել աստվածային սիրով, ջանք անենք։ Հովհաննես առաքյալը բոլորս էլ գիտենք, որ կոչվում է սիրո առաքյալ և Հիսուսի սիրելի աշակերտներ։ Եվ Հովհաննես առաքյալը, երբ որ արդեն ծերունի պապիկ էր, և Հիսուսի եկեղեցու եղբայրները, հովիվը, օգնականները հրավիրեցին քարոզելու։ Եվ եղբայրը եկավ, մի կարճ պատգամ տվեց. Սիրեցեք միմյանց, և նստեց, ապշած մնացին։ Շատ ժողովուրդ էր հավաքված, Հովհաննես առաքյալն է եկել, և երկու բառ ասեց, սիրեցեք միմյանց, և նստեց։ Եղբայրները մնացին ապշած, ոչ մի մեկնաբանություն, ոչ մի բան, այն Հիսուսի խոսքերը, սիրեցեք միմյանց։ Եվ ասեցին լավ, եկեք մյուս կիրակել հրավիրենք, տեսնենք ինչ պատգամ պիտի տա։ Նորից հրավիրեցին եղբայրը պատվելի Ձերունազարդ, եկավ, դարձյալ նույն պատգամը տվեց, երկու բառ, սիրեցեք միմյանց, և նորից նստեց, չհասկացա։ Ասեցին լավ, բայց ոչ ոք չեր համարձակում առաքյալին ասել, այդ ինչ պատգամ ես տալին, ընդհանրապես երկու բառ, ոչ մեկնաբանություն, ոչ մի բան, ասեցին լավ, երրորդ անգամ հրավիրենք, տեսնենք ինչ պատգամ, երրորդ անգամ դարձյալ եկավ ասեց, սիրեցեք միմյանց և դարձյալ նստեց, եղբայրները խորհրդակցեցին, ինչ անենք, և հովիվը և եղբայրները մոտեցան, ասեցին, Հովհաննես եղբայր, դրանով ինչ ես ուզում ասել, ինչ ուրիշ պատգամ չես տալիս, առաքյալը գիտեք ինչ պատասխանեց, երբ որ գործնականում եղբայրներ քույրեր իրար կսիրեք, Քրիստոսի սիրով, այն ժամանակ ուրիշ պատգամ կտամ, սերը աստոյություն է, աստված սեր է, և սիրո աղբյուրը աստված ինքն է, դրա համար այսօր աշխարհում, մեղքի աշխարհում սերը պակասել է, գնալով ավելի պիտի պակասի, Տեր Հիսուս ինքը Մատթեոս ավետարանի մեջ ասեց, «Վերջում շատերի սերը պիտի սառի»։ Մատթեոս 24-րդ գլխի մեջ։ Ցավոք այսօր աշխարհում իրապես սերը պակասել է և շատ ցավալի անձամբ ինձ համար և շատերիս, որ քրիստոնյաներիս մեջ է սերը պակասում։ Սիրելներ, մեր օրերում ամենաշատ օգտագործող բառը սերն է։ Հիշում եմ ժամանակին Սամվել Փամբակյան եղբայրը, որին շատերս ճանաչում ենք, մեկ առիթով եկել էր
սեմինարեր անցկացնում, հետաքրքիր մի միտք ասեց։ Ասեց Ամերիկայում երիտասարդները երբ որ ուզում են ամուսնանալ, ասում են I love you, you love me, ամուսնանում են, մեկ ամիս չանցած վաժանում են։ Ասեց բայ I love you, you love me-ն ուր մնաց։ Սիրելներ, եթե մեկը հոգևոր սիրով չի սիրում իր կեսին, իր կնոջը կամ կինը ամուսնում, այդ ընտանիքը հաստատում չի կարող մնալ, որտեղ Աստված սեր է։ Մեծ զորավար Նապոլեոնը մեկ առիթով շատ դիպուկ է ասել. Հուլիոս Կեսարը, Ալեքսանդր Մակեդոնացին և ես չկարողացանք ուժով գրավել աշխարհ ամբողջ, բայց Հիսուս Քրիստոսը իր սիրով գրավեց, փառք Տիրոջը, այսօր աշխարհի բոլոր երկրներում անգամ մուսուլմանական շատ ազնիվ քրիստոնյաներ կան, որոնք հալածվում են Քրիստոսի անունը դավանելու համար։ Մենք հանգիստ վայելում ենք Հայաստանում քրիստոնյա կոչված կյանքը, հալածանք չկա, բայց որ հալածանքներ սկսեն, անժամանակ ավելի դժվար պիտի լինի։ Պարսկայի եղբայրները մի հետաքրքիր դիպուկ արտահայտություն ունեն 90-ականների, որ 5 հովիվ սպանեցին 2 տարվա մեջ, կարծում եմ, և եկան եղբայրներից մեկը Հայկ Հովսեփյան, եղբայրը, որ եկավ Նարդուս եկեղեցում քարոզելու, մի հետաքրքիր բան ասեց, ինչքան հալածվում ենք, այնքան տարածվում ենք։ Հալածանքը նպաստում է Քրիստոսի արքայության տարածմանը, բայց երանի նրան, ով որ մինչև վերջ կհամբերի, նա կփրկվի։ Սիրելիներ, իրականում գոյությունը 2 տեսակի սեր, մարդկային սեր և աստվածային։ Աստվածային սերը հավիտենական սերը։ Երեմիա մարգարության մեջ կարդում ենք Տիրոջ խոսքը կենդանի, որ ասում է 31-րդ գլխի 3-րդ համարի մեջ, ես քեզ հավիտենական սիրով սիրեցի, իսկ մարդկային սերը սահմանափակ է։ Աստվածային սերը հոգևոր սեր է, որը Սուրբ Հոգու պտուղն է։ Գաղատացից 5-րդ գլխի 22-23-րդ համարները վստահեմ շատերս անգիր գիտենք, Սուրբ Հոգու պտուղը առաջի տեսակը որն է, սեր, որտեղ Աստված սեր է։ Այսօր մարդիկ, նաև քրիստոնյաներս, մենք ինչքան կարիք ունենք սիրո, ամեն մարդ սիրո կարիք ունի, սակայն քրիստոնյաներս առավել Աստվածային սիրո, որտեղ Աստված սեր է։ Ցավոք, գնալով սերը պակասում է։ Հիշենք հայտության գրքից հայտնի համար Եփեսացիս 2:4-ը, երբ որ Եփեսոսի եկեղեցի հովին Տեր Հիսուս Քրիստոսը ինչ ասում։ 4-րդ համար հիշենք։ Նախ գովաբանում է նրա համբերությունը, ծառայության որակները և ինչ ասում 4-րդ համարի մեջ։ Քո առաջվա սերը թողել ես։ Քննենք մեր անձերը, սիրելիներ։ Ես էլ, դու էլ։ Տեսնենք առաջվա անկեղծ քրիստոնյական սերը ապաշխարության պահից սկսած, թողել ենք, թե չենք թողել։ Ժամանակի մեջ պիտի մեր սերը Քրիստոսի մեր մեջ աճի, ոչ թե նվազի։ Բայց ցավոք, Եփեսոսի եկեղեցու որոշյալ հովիվ էր և ընտրյալ հովիվ և ծառայում էր մեզ նվիրվածությամբ, աստիճանաբար սերը տկարացավ։ Տկարացավ և նրա նվիրվածությունը, ջերմեռանդությունը, ծառայության որակը պակասեց։ Այսօր աշխարհը կարիք ունի որակով քրիստոնյաների, քանակը լավ բան է, բայց որակը ավելի։ Այսօր շատեր ասում, ես քրիստոնյա եմ, ես քրիստոնյա եմ, մանավանդ մեր Հայաստան աշխարհում, ոնց են թվում, շատերը գլուխ են գովում, աշխարհում մենք առաջինն ենք ընդունել քրիստոնեությունը, հետո ինչ, անձամբ քրիստոնյա ես, սա է կարևոր։ Լինել քրիստոնյա նշանակում է ամբողջ կյանքով դավանել Քրիստոսին։ Տեր Հիսուսին ինչ ասաց։ Եթե մարդկանց առաջ դուք ինձ դավանեք, ես հորս առաջ կդավանեմ, որ երկնքում է։ Եթե ուրանաք, ես էլ կուրանամ։ Հավատքը կատակ բան չի, սիրելիներ։ Աստված լուրջը է մեզանից լուրջ հավատքի կյանքի ակնկալում, սիրով լեցված հավատքի կյանք։ Նայք, Պողոս Առաքյալը որոշյալ հավատքի հերոսը Նոր Կտակարանի շատ հիանալի ասել Ռոմեացիների նամակի 13-րդ գլխի 8-րդ համարի մեջ։ Ոչ ոքի, ոչնչով պարտական կամ պարտ չմնաք, մեր լեզվով ավելի պարտ, բացի ինչ, իրար սիրելուց։
Ալելույա, Փարտիրոջ։ Սիրելին, շատ կարևոր որպես քրիստոնյաներ մենք միշտ հիշենք, որ մեղքը եւ պարքը մեր գործնական կյանքում պիտի ցույլ չտան, որ բուն դնի եւ ճուտիկներ անի։ Բայց մեկ պարկա, դա սիրո պարտ է, ինչքան որ սիրո մեջ ես պարտական լինեմ իմ եղբայրներին, քույրերին, դարձյալ քիչ է, որտեղ Աստված սեր է։ Դեր Հիսուս ուզում է, որ մենք իր աշակերտները որպես 21-րդ դարի քրիստոնյաներ օրիոր ավելի լցվենք աստվածային սուրբ սիրով, հոգևոր սիրով, հավիտենական սիրով, որտեղ Աստված սեր է։ Սիրելներ, գիտենք, որ հինուխտում կա երկու մեծ պատվիրան սիրո, բոլորը շատ լավ գիտենք, առաջին որն է, սիրիր քո Տեր Աստուն, այո, քո ամբողջ անձով, երկչամբ և զորությամբ, և երկրորդը սիրիր քո ընկերոջ կամ դրացուն այլ տպավության մեջ քո անձի պես։ Բայց այստեղ կարդացած հատվածում Հիսուս տվեց սիրո երրորդ պատվիրանը, սիրեցեք միմյանց։ Աստծուն սիրելը ամենահեշտ բանն է։ Շատ մարդիկ կան ասում են, քրիստոնյաներ, ես Աստծուն սիրում եմ, բայց տեսած եղբորը քրոջը չի սիրում։ Նշանակում է Աստծուն չի սիրում։ Եթե մեկ իրապես Աստծուն անկեղծ սիրում է, տեսանելի եղբորը քրոջը կսիրի։ Ավելին, երրորդ պատվիրանի մեջ հիշենք, որ ամենադժվար բան ինչ է, որ Հիսուս ասեց, ոչ թե միմյանց սիրեք, այլ ավելին սիրեցեք ձեր թշնամիներին, լեռան քարոզի մեջ հիշենք, Մատթեոս 5:44. Չտամուն սիրել ամենադժվարն է սիրել, բայց Աստծո կամքը հետ է։ Մենք ուսը շատ բան չհասկանանք, բայց Աստծո կամքը դա է, որտեղ Աստված սեր է։ Չտամուն սիրել չի նշանակում գրկել, համբուրել ուսերին, դնել մանտալ, այլ աղոթել առաջին հերթին նրա ապաշխարության փրկության համար։ Ասում եմ, չտամուն սիրել չի նշանակում, որ թուրքին, ադրբեջանցին պիտի բերենք, հիշելուցերեք հոգ ստանանք, հոգ անենք, ոչ, այլ պիտի աղոթենք նրանց ազգի ապաշխարության համար, նրանց ղեկավարներ, որ ունենգությամբ լսված են ցավոք մեր հայ ազգի դեմ։ Սիրելներ, սերը շատ կարևոր է մեր կյանքի ամեն իրավիճակում։ Նայք, Առակած գրքի մեջ հիանալի համար մեկ կա, որ շատ եմ սիրում, Առակած 15:17 հիշենք, ասում է, լավ է խոտեղեն կիրակուր ուտել և հետս էր, ասինք բանջար, մենք հայրս բանջար շատ լավ գիտենք ինչ է, քան թե զվարակ կամ մսացու ես ատելությունով, կուզես խորոված քյաբաբկեր, եթե սեր չկա, հիշում եք, ծովի մասին լավ խոսք ունի, ասում է, չարաք մարդու հացը չուտես, ասում եք, ասի կերկեր, բայց սիրտը քեզ է չի, հաշվարկյան, թե քանի կտոր միսկեր ար, քանի կտոր պանի իր, հաշվարկում եմ, ասում ես, ինչ շատակեր, Իսուսը ընդուն հրավիրեցի, գիտեք, տենց է չարաշ մարդիկ, բայց լավ է, բանջարեղ են ուտել, ձվով սարկած թեկուս, բայց սիրով, որտև սերը կարևոր է, սերը, թող մեր ընտանիքներում սեր թագավորի, այն ընտանիքը, որտեղ Աստծո սերն է թագավորում, այն դրախտ է, իսկ այն ընտանիքը, որտեղ Աստծո սերը չի թագավորում, դժողքի պես իրականություն է, միշտ հիշենք, որտեղ Աստված սեր է։ Սիրելին, Հովհաննես Առաքյալը շատ հիանալի ասում իր առաջին նամակի 4-րդ թե 8-րդ թե 16-րդ համարների մեջ, բոլորսը թերևս գիտենք, որ Աստված սեր է, 8-րդ համարի մեջ մասնավորաբար ասում է, նա, որ չի սիրում Աստծուն, չի ճանաչել Աստծուն, որտև Աստված սեր է։ Փորձենք այժմ միասնաբար խորդացել այս երկու համարների շուրջ, այնուհետև նորից շարունակենք միտքը հոգևոր զարգացնել։ 34-րդ համարը կարդանք, վերընթերցենք, որ ընթերցեցինք, Հովհաննեսի ավետարան 12-րդ գլուխ 34 համար։ Նոր պատվիրան եմ տալիս ձեզ, որ դուք միմյանց սիրեք, ինչպես ես ձեզ սիրեցի, բայց դուք էլ նույնպես միմյանց սիրեք, ամեն, սիրեք միմյանց։ Պիտի միշտ մենք հիշենք, երբ որ դեռ մենք մեղավոր ենք, Աստված մեզ սիրեց, Ռոմեացի 5:8, բայց գիտեք,
Երբեմն հեշտ է հավատակից եղբայրներին, քույրերին սիրելը Քրիստոսի սիրով, բայց ամենադժվարը ինչպես շեշտեցի ճշտամուն սիրելն է։ Եվ այստեղ շատ կարևոր է մենք հիշենք մի կարևոր հոգևոր գաղտնիք, որտեղ Հիսուս ինքը ասաց Հովհաննես Ավետարանի 15-րդ գլխի 5-րդ հայտնի համարը, որ շատերս ըստ այն մանգի գիտենք, որտեղ Հիսուս ասաց. առանց ինձ ոչինչ անել չեք կարող։ Առանց Հիսուս Քրիստոսի միակ ընդհանուր անգամ չեն կարող սիրել մեր հավատակից եղբորը, քրոջը, Աստծուն, ճշտամուն, չեն կարող։ Որտեղ Քրիստոս է մեր մեջ բնակվելով, մեր մեջ աստվածային սիրո շնորը տալիս։ Քրիստոսի մեջ մնալով մենք ստանում ենք նրանից հոգևոր սնունդ, զորություն, կարողություն սիրել աստվածային սիրով բոլոր մարդկանց։ Շատ կարևոր է։ Նայ, եթե ուշադրությամբ, մանավան նոր կտակարանը ուշադրությամբ, եթե կարդացել սերտել ենք, կնկատենք, որ շատ բարերի, բարդ բարերի մեջ սեր կա։ Եղբայրասիրություն, հյուրասիրություն, մարդասիրություն, բարդ բարեր են, եղբայր սիրել, հյուր սիրել, Եբրայեցի 12-րդ գլխի առաջերկրորդ համարները հենց խոսում են այդ մասին, եղբայրասիրությունը ձեր մեջ ինչ անի, հաստատ մնա, նաև քույրասիրությունը, քույրերը դուք չնեղանան, փակագծում քույրերը կա, քույրասիրությունը հաստատ մնա, հյուրասիրությունը մի մոռանաք, շատ կարևոր է, որ մենք լինենք հյուրասեր, որպես քրիստոնյաներ։ Առաջի դարում մանավանդ, որ հալածանքները շատ-շատ էին, քրիստոնյաները շատ ահավոր դժվարություններով էին ազդում։ Ոմանք հավատքի համար նահատակվում էին, վստահ եմ, որ շատերս կարդացել են Քենիկ Շենկևիչի հերթած գիրքը, թե ինչ հալածանքների ենթարկվեցին առաջի դարի քրիստոնյաները, խաչում էին, խաչելուց բացի ձուտ էին քսում խաչալ քրիստոնյայի մարմնի վրա, որ շուտ արվի մարմինը, հալածում են, քսում են սոված վիշատից գաժանների երախը, բայց նրանք սիրով, երկելով հարավորում էին Աստծո անունը։ Եվ քրիստոնյաները հալածանքի պատճառ, որ մեկ տեղից մի վայր են գնում, այն տեղի եղբայրները ընդունեն փախստական եղբայրներ քույրերին։ Այսօր կարող ես մեկ եղբոր կամ քրոջ սիրով ընդունել քո տանը։ Քրիստոսի սերն է Պետրի համար։ Հովհաննես Առաքյալը շատ հիանալի ասում առաջի նամակերպ գլխի 18-րդ հայտնի համարի մեջ, որդյակներ, սիրենք խոսքով և ոչ էլ խոսքով, այլ գործով ու ճշմարտությունով ամեն և ամեն, այնքան հեշտ է ասել, սիրում եմ քեզ, ոնց որ երիտասարդ աստուքներ տղաներն են ասում, սիրում եմ քեզ, տալիս է խոստում, քնում է պոստում և անցնում է սերը, ինչու, որովհետև ձևական են շատերի մոտ, եթե մեկը հոգևոր սիրով է սիրում, նա չի կարող ուրանալ, նայք Հուդայի կյանքը հիշենք, Հուդան իրականության մեջ լիարժեք ապաշխարություն չուներ, նա ճիշտ է, հիմա ոմանք ասեն ինչու Հիսուս Հուդային ընտրեց, որպեսզի մարգարությունները կատարվի, Հուդայի մեջ եթե Աստծո սերը լիներ գործնական, Հիսուսին չէր մատնի 30 արծաթով, չէր մատնի, թեկուս 130 արծաթով, չէր մատնի, եթե մեկը Քրիստոսին սիրում է, ուզում ես միլիոն դոլար էլ տուր, եղբորը կամ քրոջը չի մատնի, ճիշտ է, Հուդան հետո ինքնասպան եղավ, բայց դա ինչ նշանակություն է։ Սիրո պակաս ամեն չարությունների է տանում մարդուն, այսօր ատելություն աշխարհն է գրավել, որտեղ սերը պակասել է, ազգի ղեկավարներ կան, ինչպես մեր հարևան ազգի, ուզում է հայ ազգը ոչինչ հասնել իբրև, բայց Աստծո ապտակը պիտի ստանա ու խելքի գա շուտով, վստահ եմ ես դրանում, դրա համար շատ աղոթներ են պետք։ Ատելություն սերմանել պետական մակարդակով դա մեծ մեղք է։ Սուրբիրքը ասում է արդարությունը կբարձրացնեմ մի ազգ, բայց մեղքը անարգանք է ժողովուրդներին։ Ուղղակի մարդկային տրամաբանությամբ չես կարող հասկանալ, մանկապարտեզից արդեն ատելություն են սերմանում, սարսափելի բան է, բայց Աստված ամեն բան տեսնում է, սիրելը միշտ պիտի հիշենք, Աստծո ջրաղացը դանդաղ է, բայց հիմնովին պակաստեղ չի մնում, դրա համար Պողոս Առաքյալը ասում է Եբրայեցիների նամակի մեջ, սարսափելի բան է կենդանի Աստծո ձեռքը գնել, Եբրայեցի 10:31, ոմանք կարծում են, թե Աստված կատակյան, Աստված քավլի երբեք կատակ չի անում, Աստված շատ լուրջ է մոտենում ամեն մեկ մարդու, գիտեք, Աստված ասում է մարդուն, ինչ կուզես արա, ինչպես որ մեկը շատ դիպուկ է ասել, ինչպես որ մարդը մտնում է մի մեծ խանութ, ասենք Երևան Սիթի օրինակի համար,
Ինչ կուզես վերցրա, բայց վերջում կաս այն մոտ պիտի վճարես։ Հատուցում կա, Պողոս Առաքյալ ասում մարդկան սահմանվածը մեկ անգամ մեռնել, նրանից հետո ինչ, դատաստան, Եբրայցի 9:27, Աստծո դատաստանը արդար և անաչառ է, սիրելիներ։ Շատ կարևոր է, որ Հիսուս աշակերտներին շատ հստակ ասեց, նոր պատվիրան եմ տալիս ձեզ, աստվածաբաների մոտ սա կոչվում է նաև երրորդ պատվիրան, սիրո, սիրո երրորդ պատվիրան, առաջ երկրորդ պատվիրանները գիտենք, Քոտոր Աստծուն սիրելք ամբողջ էությամբ, մտքով զորությամբ, և երկրորդը քո ընկերոջը սիրելք անձիպես, երրորդն է սիրեք միմյանց, նաև ճշտամիներին լրացուցիչ, սիրել։ Կարևոր մենք միշտ հիշենք, երրորդ պատվիրանը ավելի մեծ որակի քրիստոնական սեր է պահանջում, ավելի մեծ որակի, մեկ ասեք ինչպես, որտև Աստծուն սիրել ինչպես հեշտ է, շատ հեշտ է, հավատակից եղբոր քրոջը սիրել եւս հեշտ է, բայց ճշտամուն սիրելը ամենադժվարն է, այսօր ոմանք մեր ազգի մեջ ընդունվածը շատերս էլ լսել ենք վստահեմ, որ ասում են, եթե քրիստոնեության չդառնանք, մեր ազգը ծովիստով Հայաստան կմնա։ Հարց է, եթե քրիստոնեության չդառնանք, այսքան տարածք էլ կմնա, թե ոչ։ Հիշենք Վարդան Մամիկոնյանին, որ ավարայելի ճակատամարտից առաջ շատ պարզ ասեց, «Վասն Քրիստոսի, վասն հայրենիքի, կամ մահ, կամ ազատություն, հավատքի կռիվ էր առաջ հերթին»։ Վարդան Մամիկոնյանի պատերազմը ավարայելի ճակատամարտում։ Այս տարի առիթովից եղա Պարսկաստանում և եղա ավարայելի դաշտավայրում, տարան այդ խումբ այդտեղ մեր խումբը տարան, 15 հոգյանոց խումբ էր, և հարթավայր էր այդտեղը, մեր հայկական զորք այդ հարթավայրում էր եղից պարսիկները սարերի վրայից հարձակվել էին, պատկերացնում եք, մի կոմը լրիվ սարեր, և այս կոմը հարթավայր լրիվ, հարձակվել էին, բայց մերոնք այնքան նվիրված հանուն Քրիստոսի, հանուն հավատքի, որ կարողացան պայքարել մինչև վերջ, իրենց մինչև վերջին ուժերը։ Սիրելիներ, մենք պիտի միշտ հիշենք, որ մինչ ապաշխարելը մենք ուրիշ աստծու ենք սիրում, որի անունը Սատանա, ուրիշ աշխարհ, օդի իշխան է։ Հիշենք Եփեսացի 2:3 համարը, մենք ամենս մի ժամանակ ման են գալիս մեր մարմնի ցանկություններումը, մարմնի և մտքի կամքը կատարելով, և բնության բարկության որդիներ ենք, ինչպես ուրիշներն էլ, ասենք անապաշխար մարդիկ, բայց երբ որ Քրիստոս այցելեց ինձ և քեզ, մենք դարձանք ովքեր Աստծո որդիներ, Հովհաննես 1:12 հիշենք, Հիսուս ասեց, բայց որոնք, որ ինձ ընդունեցին, նրանց իշխանություն տրվեցավ, Աստծո որդիներ լինելու, Աստծո որդի լինել նշանակում է սիրո որդի լինել Աստվածային, շատ կարևոր է։ Գաղատասիների նամակի մեջ Պողոս Առաքյալը հիանալի ասում, բոլոր օրենքը այս մեկ խոսքում է կատարվում, քո ընկերին սիրիր քո անձի պես, ես կուզեմ հիշեցնել Դավիթի և Հովնաթանի օրինակը, շատ դիպուկ օրինակ է, վստահ եմ շատերս կհիշենք, այդ ինչ հետաքրքիր ասում Սուրբ Գիրքը, հիշենք առաջի թագավորած 18-րդ գլխի առաջի համարը, Հովնաթանի սիրտը կապվեցավ Դավթի սրտի հետ և Հովնաթանը նրան սիրեց իր անձի պես, ամեն, ավելին, երբ որ Սավուղ և իր որդիները սպանվեցին փրշտասիների կողմից, հիշում եք Դավիթի ինչ ասեց, երկրորդ թագավորած գլխի, առաջի գլխի 26-րդ համարն է, շատ դիպուկ է ասում, Դավիթ ասում է, ցավում եմ քեզ համար, եղբայրս Հովնաթան, դու ինձ համար սիրելի էիր, բարձր ինձ համար քո սերը, կանանց սերերից ավելին, ամեն, կանանց սերերից ավելին, որն է Աստվածային սերը, հրաշալում ինձ սեր։ Ասուր ես ուրախ եմ, որ կան հավատակից եղբայրներ, որոնց հետ մի միասնաբար ունենք կանանց սերերից ավելի սեր, դա հրաշալի զգացմունք է, հրաշալի բան է, բարերով չեմ կարող ամեն ինչ նկարագրել,
Բայց երբ որ Քրիստոսի սիրով ունես սիրելի եղբայր եւ քուր, դու երանելի ես։ Ունես հավատակից եղբայր, որի հետ կարող ես կիսվել, աղոթել, դա հրաշալի է։ Ունեցեք հավատարիմ եղբայրներ եւ քույրեր, որոնց հետ փոխադարձաբար ունենաք Քրիստոսի անկեղծերը։ Սիրելիներ, Աստված ամեն բան տեսնում է։ Եվ շատ կարևոր է սիրո մեջ անկեղծություն։ Առաջին Պետրոս նամակի 4 գլխի 3-րդ հատի համար իշենք։ Ամեն բանից առաջ, ասես Պետրոս առաքյալը, անկեղծ սեր ունեցեք միմյանց նկատմամբ, որտեղ սերը ծածկում է մեղքերի բազմությունը կամ շատությունը ուրիշ տպավության մեջ։ Ինչ հրաշալի է, անկեղծ սեր։ Այսօր ցավոք կան քրիստոնյաները, որ իրենց հավատակից եղբորը քրոջը կարող են ասել. «Եղբայր ջան, քույր ջան, սիրում եմ քեզ, սիրում եմ քեզ», համբուրեն, բայց 5 րոպե հետո հետևից են բամբասել։ Ցավ է սա։ Ով որից է եղբոր կամ քրոջը բամբասում, Քրիստոսի մարմինն է խոցտում։ Սուր է մտցնում դարձյալ Քրիստոսի մարմին մեջ, սրտի մեջ։ Ավելով ոչինչ չասես, չասես «եղբայր ջան, քույր ջան, սիրում եմ քեզ», հետո չբամբասես, չչարախոսես, որտեղ չարախոսության և ստի հայրով է Սատանան։ Հովհաննես ավետարանի 3-րդ գլխի 44-րդ համարի մեջ Տեր Հիսուս ասել, «Դուք ձեր Սատանա հորից եք, որ է ստի և ստախոսության հայրը»։ Հիմա եթե որ չէ Քրիստոնյան ասես, «Դու սուտ ես խոսում»? Ասում, «Ես սուտ չեմ խոսում»։ Բամբասանք էլ ստախոսություն է, այսինքն անհիմն մեկին վատաբանել, չարախոսել։ Շատ վտանգավոր է, սիրելիներ, արթնանանք։ Շատ կարող մի կարող նուրբ պահ նկատենք։ Սերը և սիրահարվածությունը տարբեր բաներ են։ Այսօր ցավոք ոմանք սերը և սիրահարվածությունը շփոթում են իրար հետ։ Մարդը կարող է սիրահարվել մեկին առանց ճանաչելու։ Հոլիվուդի հայտնի դերասան, երգիչ, երգչուհի, չգիտեմ, հազար մի բան, մարդիկ, բայց սիրել կարելի միայն ճանաչելուց հետո։ Սա ասում Աստծո կենդանի խոսքը։ Նայք առաջ Հովհաննես 4:8 հայտնի համար իշենք։ Նա որ չի սիրում, Աստծուն չի ճանաչել, որտեղ Աստված սեր է։ Պիտի ճանաչես, որ լիովին կարողանաս սիրել։ Եթե չես ճանաչում մեկին, չես կարող սիրել։ Սիրահարվածությունը դեռ սեր չէ։ Կարող հայտնի դերասանին երգչին երգում համակրես հեռվից հեռու էկրանով ֆիլմը նայելով կամ ելույթը լսելով, բայց սերը լրիվ ուրիշ բան է։ Դրա համար ճշմարիտ քրիստոնյաներս Հիսուսին ինչքան շատ ճանաչեն, այնքան Աստծո սերը կթագավորի մեր գործնական կյանքերը, շատ շատ կարևոր է։ Փորձենք ջանք անել ավելի շատ Հիսուս Քրիստոսին ճանաչել, ավելի շատ մոտենալ և կտեսնենք, որ կյանքը մեր ավելի սիրով կլցվի Աստծային։ Ինչու Հիսուս նոր պատվիրան տվեց, սիրելիներ։ Երկու կարևոր պատճառ կար այս երրորդ պատվիրանը տալու համար։ Առաջին, կարևոր բնութագիրներ, այս նոր պատվիրանը դա զոհաբերական սեր պարունակող պատվիրան էր, ասենք զոհաբերություն, Քրիստոսի օրինակի պես։ Քրիստոս մեզ շատ սիրեց և իր կյանքը տվեց մեզ համար, այն համարը, որ հայտնի Հովհաննես 3:16-ը բոլորս գիտենք անգիր, ինչ ասում։ Աստված այնպես իրեց աշխարհը, մինչև իր միածին որդուն տվավ, որպեսզի ամենով որ նրան հավատա չկորչի, այլ հավիտենական կյանք ունենա, հալելույա, Փառտիրոջը։ Տվեց, Աստված իր ամենաթանկագինը տվեց, այսօր եթե դու ունես մեկ զավակ, պատկերացումի պահ, իհարկե պատկերացնել անգամ դժվար է։ Եվ Աստված ասի դուր, հիշում եք Աբրահամի ամենամեծ փորձությունը որն էր, երբ որ Իսակին Աստված ասեց, տար որջակե Սարա, Սարա քույրիկ ինձ կտեղյակել չպահեց, գաղտնի տարավ, պատկերացնում եք Աբրահամի վիճակ, ես ու պատկերացնեմ, մարմնից դողում է։ Այդ հատվածը ծննդոց 22 գլուխ երբ որ կարդում, մարմնից իրապես դողում է։ Շատ հուզիչ, շատ կրիտիկական հատված է։ Եվ զավակին տարավ, ինչ արեց, ցախը շալակը դրեց, ինչպես Հիսուսին խաչապայտը դրեց, ինչ շալակին տարավ։ Ամենշտը, բայց Աբրահամ ասեց, հայր, ողջակեզ ուր է։ Սեց Աստված կհոգա։ Ես վստահ եմ, որ Աբրահամի աչքերից արցունքները հոսում էին, որտե միակ զավակին խոստման որդուն Իսակին պիտի զոհաբեր, և ինքը հավատքով տանում էր, գիտեք, պատկերացնել անգամ դժվար է, բայց Աստված ժամանակին ամեն բան անում է։ Հիշենք առաջի Կորինթացի 10-րդ գլխի 13-րդ համարը,
Ձեզ մարդկային կամ մարմնավոր փորձությունից բացի ուրիշ փորձություն չի տրվելու, բայց Աստված հավատարիմ ու արդար է, որ ամեն փորձության հետ ելք է պատրաստում, որպեսզի կարողանաք ինչ անել, համբերել, համբերել, համբերությունը շատ կարևոր է, որտեղ այն Սուրբ Հոգու պտղի կարևոր տեսակներից մեկն է, համբերել, մենք հայրս ընդհանրապես քիչ, մի քիչ անհամբեր ժողովուրդ ենք, համբերել չենք սիրում, բայց համբերությունը կարևոր է, Սուրբ Հոգու պտուղն, Աստված սիրելն էլ ամեն բան իր ճիշտ ժամանակին տալիս է, ոչ թե մեր ցանկացած ժամանակին, այլ իր ուզած ժամանակին, շատ տարբեր մտքեր են. Եթե մենք աղոթում ենք, ասում ենք, ինչու պատասխանը չեղավ, մեկ անգամ, երկու անգամ, երեք անգամ, հինգ անգամ աղոթեցի պատասխանը, Աստված ասում է համբեր, ոչ ժամանակ է գտան։ Մենք պիտի փորձենք սիրել համբերություն, սովորել համբերության դասը։ Եվ երկրորդ, այս նոր պատվիրանը Սուրբ Հոգու լցված զորության պատվիրան էր նոր կտակարանի կամ նոր կտակի համաձայն։ Մի քիչ բարդ միտք եղա, պարզեմ։ Այսինքն, երբ որ սիրով լցված ես, կարող ես Աստծո զորությունը ստանալ։ Հիշում եք գործարակելոց առաջ գլխի 8-րդ համարը։ Երբ որ դուք Սուրբ Հոգու զորությունը կստանաք, իմ բեկաները կլինեք Երուսաղեմ, Հրայաստան, Սամարիա, մինչև երկրի ծայրերը։ Այսինքն, եթե Սուրբ Հոգու զորությունը չստանաք, ոչ մի բան չեն կարող արել։ Եթե Սուրբ Հոգով չլեսենք, մի ակնթարթ չեն կարող ոչ մեկին սիրել։ Բացառվում է։ Սուրբ Հոգին է մեր մեջ գործում և ներգործում, որ մենք Քրիստոսի սիրով լեցված կարողանում ենք սիրել Աստծուն, հավատակից եղբայրներ քույրերին, թշնամիներին, բոլոր մարդկանց։ Թող Տերը նորոգի մեր աստվածային սերը գործնական կյանքում։ Նայք Եզեկիել մարգարության մեջ շատ հիանալի ասում, Եզեկիել մարգարեն 36-րդ գլխի 26-րդ հայտնի համարը, շատեր անգիր գիտեն, բայց հիշենք։ Ես ձեզ նոր սիրտ պիտի տամ, և նոր հոգի պիտի դնեմ ձեր միջումը, և էլ պիտի առնեմ ձեր մարմնից և քարեղեն սիրտը, և ձեզ մարմնեղեն սիրտ պիտի տամ, ամեն մարմնեղեն սիրտ այստեղ նկատնի հոգևոր իմաստով։ Երբ որ Սուրբ Հոգին մենք հիանալի երկ ունենք, վստահ եմ բոլորս էլ գիտենք, երբ Սուրբ Հոգին իմ մեջ ես գործում, ինչ կանեմ, երեք եմ Դավիթի նման, կաղոթեմ Դանիելի նման, և վերջումս ինչ ասում, կսիրեմ Հիսուսի նման, եթե Սուրբ Հոգին գործի և ներգործի, այո, կարող ենք սիրել Հիսուսի նման աստվածային սիրով, եթե չգործի ներգործի, ոչ մի ակնթարթ չեն կարող սիրո հոգևոր վիճակ ունենալ, միշտ հիշեք։ Նայք, այստեղ կարևոր մենք հասկանանք այս նոր որակի սիրով պատվիրանը շատ կարևոր հորդոր ուներ նաև, առաջի Հովանես թղթի նամակի կամ երրորդ գլխի 16-րդ համարը հիշենք, սրանով մենք իմացանք Քրիստոսի սերը, որ նա իր կյանքը տվեց մեզ համար, մենք էլ պարտավոր ենք մեր կյանքը տալ մեր եղբայրների համար, ալելույա։ Առաջի դարում քրիստոնյա եղբայրները մեկը մյուսի համար անգամ իրենց կյանքերն են զոհաբերում։ 44-օրյա պատերազմի ժամանակ կհիշենք, շատերս դեպքեր լսել ենք, եղան տղաներ, հայրենասեր, ազգասեր, մարդասեր, որենց կյանքը զոհաբերեցին տասնյակ հոգիների փրկության համար։ Գնահատելի է, դա մարդկային զոհաբերություն, բայց աստվածային սիրո զոհաբերություն ավելի մեծ է։ Մեկ հոգու փրկության համար պատմում է, թե ինչպես միսիոներներ են եղել, որ իրենց կյանքն են զոհել։ Ես ակամայց մի հայտնի օրինակ հիշեցի, Տերես ոմանք լսել են, շատ դիպուկ է, պիտի ասեմ։ Պատմում մի քրիստոնյա հովիվ մեկ զավակ է ունենում, որ ապաշխարած փրկված, և սա մի ընկեր է ունենում, որ անապաշխար, և երեքով միասին ծովով նավային ճանապարհ չունեն անում, և ճանապարհի նավը բախվում է ժառաբեկոր, ինչպես Տիտանիկը, և փրկողակները քիչ են լինում, երկու փրկողակ, վերջում, անչու շատերը փրկվում են, և այլը, ոմանք էլ խորտակվում, այս հայրը մի փրկողակ իր վրա է հագցրած, և մի փրկողակ է մնում, տղան է և ընկեր, երկուսն էլ սուզվում են, և գիտեք ինչ զարմանալի բան է անում, փրկողակը նետում է տղայի ընկերոջը, և տղային ասում է, զավակս ինձ կներես, որ քեզ չեմ տալիս, որտեղ դու փրկված ես, քո հավիտենականությունը ապահովված է, իսկ ընկերդ ոչ, մարդկանց չես կարող հասկանալ, բայց Քրիստոսի սերը։ Եվ պատմում է դու տարիներ հետո, այս ընկերը, որ փրկվում է դու ապաշխարում է լուրջ, և եկեղեցու հովիվ է դառնում,
Եվ մեկ անգամ եկեղեցու պաշտամունքին հրավիրում է այս մոտիկ ընկերոջ հայրիկին, որ հոգևոր անձնավորություն է, բավական տարիք առած, երբ որ պաշտամունքի վերջում խոսում է ապաշխարության մասին, Քրիստոսի սիրո մասին, ասում է, այդպիսի դեպքի ես ականատես եմ եղել, մարդիկ ավշատ լսում, առաջ անգամ այս դեպքը պատահում է, որ կյանքում եղել է, դեպքի մասին պատմում է։ Եվ ասում է, այն մարդը, որ իմ կյանքը փրկեց, այս ծերունին է, այս եղբայրը։ Եվ մարդիկ բոլորը շրտում են նայում զարմացած։ Միթե մարդ կարող է իր հարազատ զավակի կյանքը թողնել որ կողքի, մարմնավոր կյանք անշուշտ, բայց ասո սիրով հնարավոր է։ Մարդկորեն չես կարող, մարդկային տրամաբանությամբ, զգացողությամբ անկարելի է, բայց Քրիստոսի սիրո նախանձավորությամբ լեցված կարող ես։ Հիշելով դարձյալ Աբրահամի օրինակը, նույն բանն է պատմում։ Աստծո սիրո լեցունությունը, որ իր զավակին Աստծո խոսքի ու խոստումներին հավատացող Աբրահամը փորձեց հնազանդվել, զոհաբերել իր զավակին, Իսակին, հավատալով պիտի հարություն արդի, հարության ժամանակին։ Աստենք 35-րդ համարի մեջ, համարը խորդացին մերոց։ Սրանով բոլոր մարդիկ պիտի իմանան, թե դուք իմ աշակերտներն եք, եթե իրար համար կամ իրար վրա սեր ունենաք, ամեն։ Սիրելներ, այսօր ինչ են թողած աշխարհում, ոմանք իրենց պարանոցներից խաչ են կախում, ոմանք էլ ծառայող եղբայրներ հատուկ զգեստներ են հագնում, ինչպես կաթոլիկները ինչ չուչ են այվ առաքելականները, կարծելով, թե ամենալավ քրիստոնյաներն են, ցուցադրական քրիստոնություն։ Դեր Հիսուս ինչ ասաց, վայ ձեզ, փարիսեցիներ և դպիներ, վայ ձեզ, քանի անգամ նշեշտ է, արտաքին աստվածապաշտ անձը երկին չի մտնի։ Պողոս Առաքյալը 2 Տիմոթեոս 3 գլխի 5-րդ հայտնի համարի մեջ ասում է, ոմանք աստվածապաշտության կերպարանք ունեն, բայց նրա զորությունը ինչ են արած, ուրացած են, ձևական աստվածապաշտությունը երկինք չի տանում։ Կուզես Հռոմի պապի շորերը հակի, կուզես չգիտեմ ամենամեծ խաչը կախի պարանոցից հետ, դա քեզ երկինք չի տանում։ Երկինք գնում ենք հավատով, եթե ասես 2 գլխի 5-րդ համարներ չենք, շնորհքով ենք փրկված հավատքի ձեռով, սա ոչ թե գործերից է, որից է մեկը պարծենա, հավատքով է փրկությունը, դա շնորհք է, մի բան ասենք, որին մենք արժանի չենք, բայց Աստված հավատով մեզ տալիս է, մենք հրաշալի, երանելի մարդիկ ենք իրապես, ոչ թե աշխարհի պրեզիդենտը, վարչապետը, չգիտեմ, կաթողիկոսը կամ Հռոմի պապն են երանելի, իհարկե պապեր եւ Հռոմի պապեր եւ կաթողիկոսներ եղել են լավ, ապաշխարած, լուրջ, բայց մեծ ամասնությամբ ցավով ոչ։ Այլ ճշմարիտ քրիստոնյան աշխարհի ամենաերանելի մարդն է, եվ ոչ թե ամենահարուստը, ամենաառողջը։ Անգլիայի հայտնի քաղաքական գործիչ Ուինստոն Չերչիլի մասին բոլորս էլ լսել ենք։ Չերչիլը ասում է, երբ որ ինքը Սմայլով, երբ որ հավիր մեր խնջույքի, դե ինքը ազդեցիկ մարդ էր, երբ որ բաժակաճառ էր, ասում անշուշտ աշխարհի կեր, բայց հետաքին միտք է ասել։ Մարդկանց ասում էր, ոչ թե ձեզ մաղթում եմ, վերջի կարևոր իր բաժակաճառն է, ոչ թե մաղթում եմ ձեզ շատ հարստություն, շատ առողջություն, այլ հաջողություն։ Մարդիկ կարծեն, ինչ է դες բան ասում։ Այսօրտեղ Տիտանիկ նավը երբ որ խորտակվեց, շատ հարուստներ, շատ առողջներ խրտամա եղան ծովի ջրի մեջ, իսկ հաջողակները փրկվեցին։ Գիտեք, հիմա լավ է, որ լինել հարուստ նաև Աստծո փառքամար օգտագործել եղած հարստությունը, լինել առողջ լավ է, որ ավելի հանգիստ վազվզել տիրոջ փառքամար, բայց եթե հաջողակը չին չլինի, դրանք զուր են։ Հիշում եք Հեսուին Տեր ինչ ասաց, Հեսու 1:8, այս օրենքի գիրքը գիշերը ցրեք, պահես, դրա վրա մտածես, պահես և ինչ անես, կատարես, այն ժամանակ քո ճանապարհներ մեջ ինչ գնես, հաջողակ։ Աստծո խոսքը ամենազորավոր ուղեցույցն է մեր կյանքում, ամենազոր զենքն է, հոգևոր զենք, որը կարդալով, պահելով, սերտելով կարող ենք հաջողակ լինել։ Խոսքը ոչ միայն լսողներ եղեք, Հակոբոս Առաքյալ ասում է, այլ կատարողներ։ Եթե անձը, Սուրբ Գիրքը անգամ անգիր իմանա,
Կարթա սերտի թե գուս քարոզի, եթե չի կատարում 0 է իրեն համար հոգեոր իմաստը։ Սիրելու մեր։ Նայք Տեր Հիսուս շատ հստակ ասում աշակերտության գաղտնիքը։ Հովհաննես Ավետարան թրգլուխ 31-րդ համարում հիշենք։ Եթե դուք իմ խոսքի մեջ կենաք, ճշմարտապես իմ աշակերտները կլինեք, կենալ ասինք կատարել, այստեղ այդ իմաստով ասում։ Հիմա լավ ասել, Տեր Հիսուսի սիրով պիտի սիրենք իրար, եթե սիրում ենք գործակալում, մենք մնացել ենք Հիսուսի խոսքին, եթե չենք սիրում, ձևական քրիստոնյաներ ենք։ Աստծո սիրով լեցված քրիստոնյան Աստվածային սիրով սիրում էր եղբայրներին, Աստծուն և թշնամիներին և ավելին սիրով ծառայում է իր հավատակից եղբայրներ և քույրերին։ Գաղատացից 5:13 հիշենք հայտնի համար։ Դուք ազատության համար եք անչված եղբայրներ, Պողոս առաքյալ ասում է, բայց ձեր ազատությունը պատճառ չտամարվին, այլ ինչ արեք, այս սիրով իրար ծառայեցեք, եթե մեկին մի բաժակ ջուր ես անգամ տալիս, սիրով տուր, ժպիտով տուր, այն տունը, որտեղ մտնում ես տանտուրին, ժպի չկա դեմքին, մի բաժակ ջուր ես չես ուզում խմել։ Ինչ շատ կարևոր է։ Տեր Հիսուս ուզում է, որ մենք սիրով լեցվենք օրիոր։ Եվ գիտեք, հանդիմանությունը Սուրբ Հոգու, մենք պիտի ընդունենք որպես մեր օգուտի համար հոգևոր։ Հիշենք Առաքած 3:12-ը, որտեղ ասում է Սողոմոն Մասնի Թագավորը. Տերը, որին որ սիրում է, հանդիմանում է, ինչպես մեկ հայր, որ իր որդուն սիրում է, ամեն։ Եթե Աստված ցույց է տալիս հարվածել մեր գործնական կյանքում, դա մեր հոգևոր օգտի համար է, երբեք չտրտընջանք։ Հիվանդանում ենք, չտրտընջանք, փող չիլում գրպաններս, 100 դրամ էլ մի կերպ 200 դրամ գլանք եկեցենք, դարձալ չտրտընջանք, առողջություն չկա չտրտընջանք, հաջողություն չկա չտրտընջանք, որտեղ ամեն բան ինչ է բարի գործակից։ Երբ որ հիվանդանում ես, օգտակար բան կա, գիտեք մեջ է, տունը նստած ավելի շատ Աստծո խոսքը կարդաց, երբ որ շարժման մեջ ես, գալիս ես հոգնած, ասում ես լավ, նույնիսկ աղոթել էլ չես կարում, այնքան հոգնած եմ, ես աղոթես քունը տատանում, ասենք մարմին հոգնած, գիտեք, ամեն բան բարի գործակից Աստվածանում իր սիրելի զավակների համար։ Մենք ընդունենք ամեն ինչ գործնական կյանքում էր Աստվածանից, իհարկե Աստծո կամքի պես։ Առաջի դարում հետաքի բան կար, հեթանոսները քրիստոնյաների կյանքը նայելու զարմանալի արտահայտություն էր, նայեք ինչ են ասում, հեթանոս մարդիկ, տեսեք այս քրիստոնյաներին ինչպես են սիրում իրար, Քրիստոսի սիրով, իսկ այսօր մենք 21-րդ դարի քրիստոնյաները ինչպես ենք սիրում իրար Քրիստոսի սիրով։ Հարցանք մեզ, ամեն մեկս պատասխանը թող մեր մեջ փնտրի։ Մի կիրակ նրա երեխա, իրենց տանից բավական հեռու, մի 30 կիլոմետր մոտապես հեռավորությամբ գնում է կիրակ նրա դասեր է մասնակցում։ Եվ դաստիարակչին ասում է, տղաս ինչ ես այսքան հեռու գալի, նույնադավան մեր եկեղեցուց կա ձեր տանից մի քանի 100 մետր հեռու։ Գիտեք երեխան ինչ է պատասխանում, ասում որտեղ այստեղ ինչ սիրում եք, այն կիրակտորայում ինչ չեն սիրում։ Գիտեք, շատ կարևոր է առաջնորդի սերը, սիրելն այսօր շատ կարևոր, մենք բոլորս աղոթենք մեր սիրելի հրար եղբոր համար, որտեղ իրա վրա մեծ պատասխանատվություն կա, պատիվը, մեծ պատիվը նաև մեծ պատասխանատվություն է, եղբայրը կարիք ունի բոլորի սուրբ աղոթներին, աղոթներով աջակից օգտական լինելու։ Գիտեք, ամենահեշտ բանը կյանքում մարդկանց քննադատելն է, օգնել է դժվար, օգնել, եթե մեկին կարող ես մի բաժակ ջուր տա սրտանց տուր, որտեղ դա վարձքն է, ասեց Հիսուս։ Մի մարդ շատ հիանալի ասել, մի քրիստոնյա, սերը դա ոսկե բալանին է ճշմարիտ սիրո հաղորդակցության եղբայրների մեջ։ Եթե սիրում ես, ամեն բան լավ կլինի, Քրիստոսի սիրով։ Նայ Սուրբ Հոգու պտղի տեսակների մասին երբ խոսում է Պողոս առաքյալը, Գաղատացիների նամակ 5-րդ գլխի 22-23-րդ համարների մեջ, սկսում է սիրուց, սեր, ուրախություն, խաղաղություն, մինչև վերջ ճշգալություն, 9-րդ տեսակը,
Ինչ զսպվածություն։ Եթե սեր չկա, խաղություն չկա։ Սեր չկա, ուրախություն չկա։ Սիրող մարդու դեմքը նայել եք, ինչքան ժպիտ կա ուրախ է։ Որտեղ սիրում է, տվածված սեր է։ Թող Տերը մեզ զորացնի, որպես կարողանանք միշտ Քրիստոսի սիրով սիրել, թե Աստծուն, թե հավատակից եղբայրներ քույրերին, թե անգամ թշնամներին, եւ աղոթենք բոլորի համար։ Եվ կուզեմ Մատթեոս Ավետարանի 5-րդ գլխի 16-րդ համարը հիշել հայտնի լեռնքարոզից. «Թողեն լույս այնպես լուսավորի մարդկանց առաջին, որ տեսնեն ձեր բարի գործերը եւ փառավորեն ձեր հորը, որ երկնքում է»։ Թող Աստված այնպես լսի մեզ Քրիստոս սիրով, որ կարողանանք բոլորին սիրել Աստծո կամքից։ Եվ վերջում կուզեմ խնդրել, եթե որից է մեկը կա մեր մեջ, այսօր դեռ լիարժեք կամ ճշմարիտ ապաշխարություն չունի, այսօր նաև փրկության օր է, որտեղ Աստված հավիտենական սիրով է մեզ սիրել, եւ հրար եղբայրը թերևս հրավեր կտա, կամ եթե ոչ, վերջում, եթե որից է մեկը կուզե ապաշխարել, թող մտնա եղբայրներին, կիսվի, հաղորդակցի, որտեղ Հիսուս ասեց. «Ինչ օգուտ ունի մարդ, եթե ամբողջ աշխարհը շահի, բայց իր թանկ հոգին կորցնի»։ Աստված սերը եւ հավիտենական սիրով է սիրում թե քեզ, թե ինձ, թե ամբողջ մարդությանը, իր փառքի համար թող մեր կյանքերը օգտագործեն սիրով. Amen.